ՀԿ-ի գործադիր Մարմնինիստն անդրադարձել է նախագահ Սերժ Սարգսյանի Իտալիա կատարած այցին Սուրբ Պետրոս տաճարում Հռոմի Պապի մատուցած պատարագին։ ՀԿ-ի փոխնախագահ կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի խոսքով այս պատարագը աննախադեպ պատմական իրադարձություն էր։ Ակնհայտ է, որ քրիստոնեական կաթոլիկ աշխարհի ղեկավարը իր քաղաքական դիրքորոշումները ձևանաձևել է եւ բանաձևում է բացառապես ելնելով արժեքներից եւ ոչ թե քաղաքական շահերից, եւս մեկ ապացույց այն հանգամանքի, որ երբ որ հայությունը միասնական է, անկախ իր կրոնական, քաղաքական եւ այլ տարբերություններից, ապա նվաճումները դառնում են իրականում շրջադարձային եւ պատմական։ ՀԿ-ի փոխնախագահը տեղեկացրեց, որ նիստի ժամանակ քննարկվել են հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը եւ 100-երորդ տարելիցին նվիրված պետական միջոցառումների ընթացքը։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին մենք հայերս ակնկալում ենք քաղաքական նշանակությամբ հայտարարություններ, բանաձևեր եւ փաստաթղթեր ամբողջ քաղաքակիրթ մարդկությունից, մասնավորապես համաեվրոպական քաղաքական կառույցներից։ Գործադիր Մարմնինիստում քննարկվել է նաև կուսակցության մասնակցությունն առաջիկա թիմ ընտրություններին։ Արմեն Աշոտյանի խոսքով ՀԿ-ն առավելագույն կերպով մասնակցում է բոլոր այն ընտրություններին, որտեղ իր թեկնածուներն ունեն հաղթելու հավանականություն։ Տիգրան Զարեան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։